Bitte? Du, Frau Hammer? Ja? Oder aber da, wer hat Kohle? Դենց սուախսանին կարան տրիները դու։ Հասկացա, բայց ուրիշները գրանցված են, Սոխեմգա Գրանցվիստ է աղբեր, դու գրանցվիստ էրի։ Ա, երկու սեզոն ոչ մի խաղի չի մասնացել էլի, պրոստ են, որ տղեք ուչ էլ են գիրատում։ Հապտի ջնջեն, մեջ գիտես սևեր ինձ ես ասում։ Հարություն, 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 հարություն,
Come on, come on.
Ja,
մտնում արա հես ա ու Ah!
Inch. Ja,
Հանը վրա չի, թող խաղը պրծնի, ես հկցենք տեղը։ Դու եք արդկա։ Չերևաց։ Ich habe es nicht.
I love it. Tudom, miért Kateli ezt se rend. Te van már eti? Mi orb ti annak bajc? Gyűjt álszom, Rob. Én csak azt hozzam. Thank you.
Հինգրոպը, հինգրոպը. Հաշա կոյտա գարիտ է։ Գարիշ կան ունես գար։ Գարիկ բայց գեշ կան գա։ Ութավորից ասկը նայ։ Հաչեք։ Ենտ գնդակը տվեք ու նստեք ատե։ Excelente.